Արմնու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն Մասիս քաղաքի ավականու նախկին անդամ Էդգար Մարկարյանը, որը օգոստոսի 19-ին ինքնասպան եղավ, քաղաքապետարանում հայտնվել է իրավապահների տեսադաշտում։ Այս դեպքից ամիսներ առաջ իրավապահները մեկ քրեական վարույթի շրջանակներում խուզարկություն են իրականացրել Էդգար Մարկարյանի տանը։ Ասել է, թե նրան ինքնասպանության հասցնելու քրեական վարույթի շրջանակներում ստուգվում են բոլոր հանգամանքները, թե դեպքից մեկ կամ երկու ամիս առաջ ինչ է կատարվել Էդգար Մարկարյանի շուրջ, որը կարող է նրան դրդել գնալ այս քայլին։ Հիշեցնենք, որ վերոնշալ օրը ժամը 17:40-ին Մասիս քաղաքի ավականու նախկին անդամ Էդգար Մարկարյանը հայտնել էր, թե խնդիր ունի նույն քաղաքի մի խումբ պաշտոնատար անձանցից, հավելելով, որ հնարավոր է քիչ հետո ինքը և ևս 10 անձ մահանան։ Նույն օրը ժամը 21:20-ի սահմաններում Մարկարյանը գնացել էր Մասիսի համայնքապետանի վարչական շենք, ավտոմեքենան կայանել մուտքի դիմաց, մտնելով ներս հրել էր պահակին, հայանքներ հնչեցնելով բարձրացել էր շենքի 4-րդ հարկ, որտեղից նռնակ էր նետել դեպի դուրս և երկու անգամ կրակոց արձակել։ Ու մինչ իրավապահները բանակցում էին նրա հետ, Մասիսի համայնքապետարանի 4-րդ հարկում տեղակայված համայնքի ղեկավարի աշխատասենյակում հայտնաբերվեց 36-ամյա Էդգար Մարկարյանի դին՝ գլխի քունքային հատվածում հրազենային մուտքային և ելքային վնասվածքով։ Ասել է, թե նա ինքնասպան էր եղել։ Կատարված դեպքի վայրի զնությամբ համայնքապետարանի վարչական շենքի առջև գտնվող տարածքում հայտնաբերվել էր պայթունի օջախ և բեկորային վնասվածներով Mazda և Renault Magnishi ավտոմեքենաներ։ 36-ամյա տղամարդուն ինքնասպանության հասցնելու դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։